Տարնիճան, լավ ես։ 10-րդ։ Փաղուց չի։ Գարինա, գայդա տենի պիստոլետ տակ եանա դշտոտի դողում։ Ուրեմն գնացել է գնումներ անել։ Ուրեմն դեպի դեմ բանալի չեմ վերցել տանն եմ թողել։ Նո լադը գնում ենք։ Դու սուրճ ես պատրաստում, իսկ ես մորաքույրը բաֆասում եմ գնացել։ Տարուց պատրաստես տակ ջան։ Ոյ, պաստորին պատրաստությունը տեսած եմ։ Փաղուց։ Գերուսին։ Դե հիմա։ Всё на месте? Иарке. Ой, ой, как я рада. Слушай, посред, вахом низу чист 3 дня. А где рекорд? Ой, ой, лёгочка. Да. Вот. На кофе кмек. Окнам кес карнеча. Вай, спасибо, куйрик джан. Ага, хрем. Апрец карин. Куйрик джан. Да. Шат шнуракал им карнеча. Ապրես։ Կարինե ջան, դու ինչի՞ մեր տուն չես գալիս։ Չգիտեմ, զբաղված եմ ինչ-որ դասերով, մգած լիիտ մորակուր լուսինեն ամուսնայինը մարդ շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ Կարինե ջան, տարոսը քեզ բալես։ Հա, իմիջելոց սատ, բա Կարինեիս երբենք ամուսնացնելու։ Կարինա, Կարինչկա, у меня для тебя анаколкл. Сюрприз! Կայնա ջան, ձետոչկա, Կայնա, մոռացել ես, որ մի քանի օրից մորաքրոջը աղջկա հարսանիքն է եւ մեզ հրավիրել են մասնակցել։ Գիտե՞ք եթե։ Բայ իհարկե, դուք լինելու եք ամենապատվավոր հյուրերի սեղանի մոտ։ Բա առանց ձեզ հարսանիք կլինի։ Կարինա ջան, դե վերցրու Կայնա, ես ուզում եմ, որ դու նոր հագուստով ներկայանաս այդ հարսանիքի։ Ես ուզում եմ, որ դու ամենաշքեղ, ամենագեղեցիկ աղջիկը լինես այնտեղ եւ խնամիներին պարզապես զարմացնես եւ հիացնես։ Դե խնդրում եմ, վերսու հակի տեսնեմ ինչպես է նստում վրա։ Ես իհարկե շատ շնորհակալ եմ, բայց ես չեմ հակնել օդա։ Կակետը, Կարինա, կակետը, это же Пьер Гарден 1000 баксов, չես հավանում, սկաշում եմ։ Վայ, Կարինա ջան, ես ու մաման մի ժամ յարմարկայում փնտրում էինք, միչև գտան քո ուզած շորը։ Ախր ինչա պատահել է։ Չէ, ես իհարկե շատ հավանում եմ, բայց Լիլիթ մորակուր, ես չեմ գալու հարսանիքի։ Չէ, չէ, ես շատ-շատ ուրախ եմ, բայց ես տրամադրություն չունեմ ու չեմ ուզում իմ վատ տրամադրությամբ փչացնեմ ձեր տունը։ Կարինե ջան, ես չեմ հասկանում, ախր քեզ ի՞նչ է պատահել։ Ջահել, սիրուն, կրթյալ աղջիկ ես, ո՞նց կարող ես մեր տուն հարսանիքի չգալ։ Ո՞տ իմնա, Կարինե ջան, պատահել։ Кариночка, деточка моя, ну, муси-пуси моя, Кариночка, так же нельзя, ну, так же нельзя, Карина. Еще мозга, ну, ничего я синька тке спаджу, ты что, мазохистка, да? Че, мам, есть мазохист, чем? У душа для вгереста есть синчи чунем трамадрюцун. Господи, господи, князь, этот вирус, он отравляет нам жизнь, ну, Карина, ну, скажи, деточка. И знаешь, Хангестац. Хорошо, стоп. Карина, что ты хочешь от меня? Ну что? Мам, есть очень с чем узум кезанец. Там я не узумем, ворин с Хангестонок. Ев ду, ев папан. И че он оглюсен, и калуха, и расирят стыгай, и там узумен, и скет звоч, мам. Воров, хетев. И тарберуцун, кез, Карина, комора кроч, ах, чика, лусинен. Шат чиш, ну супер, интруцун, и Դե ինչո՞, որովհետև քո մորաքրոջ աղջկա փեսացուն կարքին կայացած մարդ է, ունի ոսոյ բիզնես, մաշինա, ամառանոց, այդպես չէ՞։ Այդպես է։ Բայց դա չէ կարևորը։ Հասկացա՞ր։ Ստոպ, ստոպ, որտե՞վ քո ձայնը տակ տեղից է դուրս գալի։ Նոնիվրի, դա շատ կարևոր է, աղջիկ ջան։ Շատ կարևոր է, որ տղամարդը կայացած լինի մանավանդ այն ժամանակ, երբ որոշել է ընտանիք կազմել։ Չի հասկացնում, եթե князը ունի սեփական բիզնես եւ այն մնացած քո թվարկած, ուրեմն ինքը մարդ չի։ Մարդ է, մարդ է, բայց շատ տարօրինակ մարդ, որին հետաքրքիր չէ ոչ բիզնեսը, ոչ աշխատանքը, ոչ ամառանոցները, ոչ վիլաները, նույնը ничего։ Բայց դու չես հասկանում էականը, նա անտարբեր, ամբողջաշար մարդ է։ Հանգստացի, խաղաղվի։ Հանգստացի կար։ Դե մի մխի քարի, հա նրան առածը շատ երես առածն է դարձել։ Ուրեմն այսպես, մամ,
Այս պահից ես տանից դուրս չեմ գալու, դասի չեմ գնալու, ընդհանրապես տանից ընդհանրապես դուրս չեմ գալու, հացեր չեմ ուտելու, մամ, ու դա կտևի այնքան մինչև, որ դուք վերջապես ինձ հանգիստ թողնեք։ Կարինե, տեղիցը շիզոֆրենիչկա, հիստերիչկա, вообще она сумасшедшая, ну истеричка, ну я не знаю, пойди чагатели, князики мечи чагатели. Խոսեցիր, հանգստացար, դե հիմա ուշադիր ինձ լսիր, դու շատ սխալ բան ես անում. Ну почему это ещё почему? Вот тут чем дали, а вот садри. Հանգստաց. Երևի դու մոռացել ես, հա, արդեն, թե ով էր Վաճիկը միջև քեզ հետ ամուսնանալը։ Եթե դու մոռացել ես, ես քեզ կհիշեցնեմ։ Ստոպ, ստոպ, պետք չի, а вот этого не надо. Я сейчас на вишовություն եմ, բայց ի տարբերություն князики ին Վաճոն ձգտումն էր ստեղծելու առաջ գնալու ջերմած։ Այս հարցում դուք սխալ եք։ Միևնույն է, ինչքան էլ խանգարեք Կարինեին, եթե նա սիրում է կնյազին, միևնույն է, պիտի ձգտի միշտ նրան, կյանքի օրենքն է դա։ Тогда я сойду с ума, я сойду с ума, всё. Я пойду в монастырь. Չեսաթիկ, ոնց որ մաման էր ասում, քո կաշին շատ հաստա, կդիմանաս։ Արբի, այ արբի, հա, կարտոշկեն առնելուց կնյազին չլսես, նա ապրանք առնել չգիտի, կգնա ամենախլան կարտոշկեն կարդի կբերի։ Այ մարդ, ես չեմ թողնի, որ ինքը առնի, ես կառնեմ, ես գիտեմ։ Արբի ջան, հատ հատ կջոկես, տես որ ցուրտը տարած փչացած չլինի։ Վայ, առած քո ասելու էլ այդպես պետք է անայ, էլի։ Գինը կգցես նոր կառնես, եղա։ Ոն գցեմ։ Գինը, էլի գինը։ Հա, գինը։ Ալա դե լավ էլի։ Էջա։ Այս մաշի ձեր արդեն դավադի դեմ եղե, տանեմ շփրտեմ պրծնեմ։ Այդ օթոյի չի, գիտես, այդ քեզանից է։ Ուզում ես ասես, շաշիչը չի միանում, հա։ Չէ, խոտ չի ունի։ Ձախորդ մարդ ես դու, ուզում ես ես այդ ոնց եք ասում, խոտ տամ ես մեքենան։ Այ խոտ։ Դե դուր բամ արինա։ Հելենա։ Ուշադիր նայ։ Դավիթ Կոպերֆիլդն է։ Տեսար, ուզում ես ես վարեմ մեքենան։ Չէ, չէ, ախպե, շնորհակալ եմ, հայ, ես մի մաշնեն ունեմ, ես էլ ես ուզում քեզանը վանես, նստի։ Շլակո տեղ արտո դու։ Քեզի բան ասեմ, կնյաժան, այս խոսակցությանը չխառնվես, ես պետք է գին գցեմ։ Այմարդ, ինչ ուզում ես արա, է։ Շատ է պետք սա, մենակ նա իմ մամային ես պատասխան տալու, որ հանգարս բրակ ապրանք արես։ Ես անորակ ապրանք չեմ առնում, եղավ, Մարև ախպեր ջան։ Արև հազար, բարի ախպեր ջան։ Այս կարտոշկետ լավն ա։ Հա, սա սուր քավարը կարտոլա։ Ուտես, ուտես չես կշտանու ախպեր ջան, շատ լավ կարտոլա։ Հա, որ չեն կշտանալու, ուրեմն տուֆտա կարտոշկա է։ Գա գիրում ես իշկա, դոնդի չվիրավորես։ Տուֆտակարին վալևան վալոդնալի, լութոնալի, բայց իմ կարտոլ տուֆտա չի կանալնի։ Հասցար։ Չէ, չհասկացա։ Այ ախպեր ջան, ասա դու չխոսա, թող մեր արը տուննանենք, էլի։ Թե չեն ներբայնանում եմ, օբրանքից քաների ինքը իրան բարձնում են։ Կնյաս, մի խանգարի, մի խառվի, եղավ էս խոսակցությանը։ Բայց ի՞նչ անեմ, սա կանգնեմ, հա։ Ինչ անես։ Մի հատ բանան կեր, հա։ Գա բան, բերան չտանես, մինչև փողը չտակ։ Համար փողը կտանք, ոչ փախանք։ Փախակ, փախակ, ես այն շատ լավ եմ գիտում։ Կարողա փախնես, բայց իհարկե ծանի բանալի կոխես փողազը։ Ինչ պետք է տամ, ասա տամ։ Ոй մարդ, ես ինչի մնա խոյե, ռենգեն ապարատ չեմ։ Կշռեմ, կասեմ ինչ պիտի տամ։ Կշռի։ Ա։
Կշարե։ Դի, հետքելեքներ ես կշրում, հա? Բայի մար, բայնցի պանան առասկալեպ են տվել։ Ինչ հեղավ, դե ասա։ Ուղի 1000 դրամ։ Հետը 1000 դրամ ագրաց, հա։ Ա, 1000 դրամ, հա։ Արդ։ Ով ես, մկատարեք ես, բանանը ուզում եք կլեպով կերեք, ուզում եք ում կլեպ կերեք, ուզում եք ձեք զիբլի աշիկ։ Դե ասա Ախպեր ջան, ասա, ընկա ինչքան կարտոն ես ուզում կես տա, 1 տոննա, 2 տոննա, 3 տոննա։ 6 6 տոննա։ Ինչ 6? Բայ, մեր 2-3 տոննան տանում եմ, ինչ անեմ, ինձ մե պարկ կարտոֆիլ ա պետք։ Այ ինգեր ջան, տար հարևաններիդ վրա ավերք, դու կծախես։ Ինձ մե պարկ կարտոշկայա պետ տալիս ես։ Դո, ոչնչ չեմ խանի, վեկալ տար։ Ինչպես վեկալ տար։ Պետք ա ստուգեմ, չէ, պետք ա նայեմ, պետք ա ստուգեմ։ Դե ինչ ես ստուգես, տակություն պետի չափես, մեր սուգա կարտոլը, խա։ Չէ, պետք ա շոշափեմ, տեսնեմ որնա լավ, որնա վատ։ Եկեն ակնի կարմա չոշապ, եկեր ես իմ կարտոլն է շոշապում։ Ես չգիտեմ, պետք ա շոշապեմ, չէ։ Այ։ Ալո, խա, բազար դեմարը տուր եմ անի միշտը, արը տուր եմ անում, խա։ Դե հենեն ծարի, բայ իրար խետ տերերի մանը։ Գժվել ես, ինչ ես անում։ Այսի կարտոշկայ, հա, այսի պճացած է, այսի։ Դուր չի գալիս, մի վեր։ Ես շրանի կարտոշկեր ես անում։ Այդ ինչ ես անում։ Ես պկա ձեր խերը կանից եմ։ Այսի կարտոշկայ, հա, այսի դու կոտա։ Պճացած է, ես քեզ հաստամի դու գես։ Հանդստացի գժվել ես, ինչ ես անում։ Ինչա։ Հա, հալի պկա ես ձեր խերը ինձ անից եմ սահ կյակում չմորոնա գնցի։ Դա Վալոդ Պուշկին, Նապոլեոն, Սարամատը Զիտա, ուրեմն որոշեցի, որ պետք է գնաս, հա՞։ Հա, մամ ջան, պետք է գնամ անպայման։ Զիտա, վերջնական որոշեցի գնալ։ Հա, մամ ջան, գնում եմ անպայման։ Զիտա, ուզում ես նեղացի, ուզում ես մի նեղացի, ես քեզ չեմ թողնի, որ դու ոտ դրես դրանց տունը։ Ոչ, չես թողնում գնամ, այ մամա։ Շատ պարս, չեմ թողնում եւ վերջ։ Ահա դու չես հասկանում, թե ամուսնուտ ընտանիքում դու ինչ վտանգի ես ենթարկվում։ Իսկ դա ես հասկանում եմ, դրա համար չեմ թողնի, որ գնաս։ Մամի, զուտ տրագեդիա մի խաղա, հա։ Ինձ ընդեղ ոչ մի վտանգ չի սպառնում։ Ինչ եղա ընդամենը լեզվակրի վայրով վերջ։ Աշջան, դու չես հասկանում, ինչ է կատարվում։ Նրանք քեզ անբարոյական են հանում, հասկանում ես դու։ Մամա, ինձ ոչ մեկ անբարոյականության մեջ չի մեղադրել։ Ընդհանրապես այդ մարդիկ կասկածներ ունեին, որ կարող ասենց է։ Իսկ իրենք այդ իրավունքը լրիվ ունեն ինձ կասկածելու։ Իրավունք ունեն։ Հա։ Ցնդել ես դու այ աղջի։ Ո՞վ է տվել դրանց այդ իրավունքը։ Դու ես տվել, մամ, դու։ Ինչ ես արմացած նայում։ Հա։ Դեր չբաժանված ինձ համար փեսացու էր ճարում, որ ամուսնացնեիր։ Վայ Զիտա ջան, դու շատ անշնորհակալ աղջիկ ես։ Իմ այդքան տանջանքս դու ջուրը լցրեցիր։ Բայց ոչինչ, ես քեզ ներում եմ, որովհետև ես աշխարհում քեզանից թան ոչինչ չկանց համար։ Դե որ չկա, մամ ջան, թող ես գնամ ու այդ մարդկանց ապացուցեմ, որ իրենք սխալվում են։ Ի՞նչ, գնաս որ քեզ նորից խեղճացնեն, չէ՞։ Մամա, հիմնադ ինձ նայ, լավ նայ։ Ես բա խեղճացող աղջիկ եմ։ Լսիր Զիտա, մի համոզ ինձ, ես քեզ չեմ թողնի այնտեղ ոտք դնես, մինչև դրանք խելքի չգան ու քեզ այդ կտակների չենթարկեն։ Մամա, ես գնալու եմ ու դու ոչինչ չես անի, որ դա չանեմ։ Ես չեմ թողնի, որ գնաս։ Չեմ թողնի։ Մենակ ինձ դիակի վրայով։ Այս աղջիկը ինչ եղավ, արդեն քեզ ժամը սպասում եմ։ Մինչև դες ծաղիկները թորում եմ։ Ես սպասի զանգին, հա։ Մամ
ջան, ես հասկանում եմ, որ դա դու իմ համար ես անում, բայց դու էլ ինձ հասկացի, ես պետք է իջնեմ լիպոն սպասում, անհարմար է, մամա։ Ավելի լավ թող սպասի, ով է այդ լիպոն, մի հատ մշեղ է այդ լիպոն, ճիճում։ Հա լիպոն։ Զիտա, ես ուր ես, կես ժամա քեզ ներքևում սպասում եմ։ Տանն եմ, ուր եմ, լիպոն, մաման չի թողում, որ ես կամ։ Ոչ չի թողնում, չհասկացա։ Դու իրա թողելու դու մի նայ, ինչի ներքևի, սպասում եմ քեզ դեռ։ Լիպո, չեմ կարող, տան նրա դռների արանքում ու ասում եմ, որ չեմ թողնի դուրս գաս։ Չհասկացա, այդ քնիկը խելքը լրիվ գցել, հա։ Լավ, սպասի, հեսա բարձանում եմ վերև։ Լիպոն բարձանումը անհարմար է։ Ավելի լավ թող բարձրանա։ Կակրս լիպոյի երկու քաղցր խոսք ունեմ ասելու։ Ինչ ես ուզում այդ տղա? Ոչ մի բան։ Որ ոչ մի բան, դեռ ռետդ քաշի գնա։ Այս ծաղիկները բերես, որ աչքս մտնես, հա։ Ծաղիկները քեզ չեմ բերես, Զիտային եմ բերես։ Զիտան, քո այս ծաղիկների կարոտը չի, այ ռետդ քաշի գնա։ Այլանդակ մա։ Ինչ ես անում? Ինչ եմ անում? Ինչի ծաղիկներ շպրտացիր այդ խշլիպոյի վրա։ Մամա, անհարմար է, անհարմար։ Շատ էլ հարմար է, շատ էլ լավ արեցի։ Նա դրան արժանի է։ Ուկոմ։ Այն էր սլիպո։ Կնենի սլիպո։ Մամա, ես ուղակի չի ասկամ ես, վերջ ես թե ինչ անում։ Զիտա հագնեմ ու գնում եմ, ես էլ չեմ ուզում մնամ։ Զիտան, ոչ մի տեղ էլ չի գնա, գասես դու որ կյանքը ուտեք այլանդակներ։ Թողում եթե հանգստացի է, վրես մի գորա։ Լիպո, դու էլ իմ վրա մի գորա, ես քույր իմացած զոհքաշների չեմ, հասկացար, ինձ հրաս կասեն։ Այնց բաբշե չի հետ արգրում, քեզ ինչ են ասում, ինձ իմ գնիկն է հետ արգիր, գնացինք Զիտա։ Գնացինք Լիպո, մամա դու է գնա ներս, Վալերիանկա խմի, հանգստացի, հետո կզանգեմ քեզ։ Սպասի, ես գնում ես, հա։ Գնում ես, հա։ Դե լավ, բարի ճանապարհ։ Գնա, բայց լավ հիշի Զիտա աղջիկ, լավ հիշի, այն էլ կյանքը այնքան կուտեն, մինչև որ չպարզեն, որ այդ երեխան, որին սպասում ես, ես քո ամուսին կոչեցյալից է։ Լսի, մենք ոչ քո օգնության, ոչ էլ խորհրդի կարիքը չունենք, հասկացա՞ր, ես Զիտայի մասին անձամբ հոգ կտանեմ։ Գնացինք Զիտա։ Մի րոպե հանգիստ, հա Լիպո, գնացինք։ Վայ, մամա։ Դուս մամա դեռ։ Հիմա էլ դու։ Գնացինք։ Ասում է, չէ՞, ասում է, չէ՞, մի արի, ես գնանք մեր տուն։ Ցի։ Սարի։